Երկաթը տակ-տակ են ծեծում, ահա այս կարգախոսով է տարիներ շարունակ առաջնորդվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ Դարբին Գագիկ Մարտիրոսյանը։ Վարպետը Դարբինի մասնագիտությունը պատահական չի ընտրել, այն Մարտիրոսյանների պապենական արհեստն է եղել։ Թեև հայրը դեմ էր, որ տղան ընտրի այս մասնագիտությունը, սակայն նրա որոշումը անբեկանելի է եղել։ Վերջերորդ կարգի վարպետությունը հերս է հենց ինձ է տվել։ Առաջ 7-րդ կարգեր, հետո առավ 6-րդ։ Եսօր գնացի Գյուղշին, կազմակերպություն կար Գյուղշին տրեստը, 75-ը թվին օրենսդրեցին Դարբին, 21 տարեկան տղա է, այսպես ոդիս գլոխը չապեին, այս ինչ Դարբին պետք է եղներ։ Դե որ Ղանդիլյանը դակումենտներ նայել էր, տեսել էր 6-րդ կարգի վարպետը, մի կանչես մուտը, ես դու ով ես ու 6-րդ կարգը, ես հերս է, տվե ով ես վարպետ Վաչիկը, եղավ, գնա աշխատի, արդեն ներում բեգում չկար դեղ։ Գագիկ Մարտիրոսյանը այն վարպետներից է, ում ձեռքերով հալվող երկաթը հաճախ զարմացնում էր նրբաճաշակ կերտվածքներով։ Տարիների փորձ ունեցող Դարբինը առաջին անգամ 8 տարեկանում է գործածել երկաթը որպես շինանյութ։ Երկարեշը կակրազ եկան ժեշտը զարգելու, ժեշտանջում չապ կուտայի, կտրերը ուգոլնիկ կտարձնեի դիսկու վրա, ես ուզնեշնի, ու զապլոպկեքով սիրում վարոտ եմ հավակել։ Երիտասարդ տարիներին Երանգյունի ֆիլմից ոգեշնչվելով արհեստագործը կառուցել է Մեր օրերի Երանգյունին, որտեղ նրա հմուտ ձեռքերի շնորհիվ ծնվում են արվեստի իրական գլուխ գործոցներ։ Թելադրողը Գագիկ Մարտիրոսյանի անսահմանափակ երևակայությունն է ու սերը դեպի Դարբնությունը։ Եթե սիրով կմոդինաս այդ արհեստի, դառնաս կետ արհեստի մայնակը, ուրեմն սյոր, լսեք երթը առաջ, դժվարություն չկա, ինձ համար, չոր քանդական գործ համար պլաստիրինը, կաշխատպես ես երկաթի հետ կաշխատի։ Ես երկաթ եմ լիզուս կասկնա։ Երանգյունի Դարբնոցում արհեստավորի կողմից շատ տղաներ են մասնագիտանում այս գործում, դառնալով բարձրակարգ և հմուտ վարպետներ։ Թեև Դարբնի մասնագիտությունը պահանջված է բոլոր ժամանակներում, այնուամենայնիվ երիտասարդների շրջանում հետաքրքրվածությունը այնքան էլ մեծ չէ։ Շատ երեխեք կան, բայց վերցրած են կոպ բանով, 80% չեն ուզել։ Ու մեկսես արհեստի արհեստը չէ, Յանուշկա միտքը դուրսն է, Յանուշկա միտքը կոմպյուտերն է։ Վարպետն ասում է, ճիշտ է, Դարբնությունը ավելի շատ տղամարդուն է վայել, սակայն աղջիկների շրջանում էլ կան այս մասնագիտությամբ հետաքրքրվողներ։ Ունենք շատ լավ աղջիկներ կային, ասենք եկել էին, մեկը փետի գործենով, մեկը երկաթի գործենով, մեկը տանակ սարկող կային, մեկ 5-6 հոգի կային, գնա այսօր իրանց մոտը տղավարի պաստուկ են ավելի շատ էր, քան կանանցի, գրապատայից հերս տղա չունենար, քուրս եղներ Դարբին, գրա եղներ, որտեղ քուրս էլ է սիրել արհեստը, այդպես աղջիկը մնում է աղջիկ։ Գագիկ Մարտիրոսյանի աշխատանքները զարդարում են ոչ միայն մեր հանրապետության մի շարք բնակավայրեր, այլ նաև օտարերկրյա պետություններում են դրանք համարվում արժեքավոր։ Լիլիթ Հովանիսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։